Հուսով եմ ինչ ճանաչեցիք։ Սա ես եմ, Էրիկը։ Ինչպես բոլոր երեխաները, ես նույնպես պարտավոր եմ մեծանալ։ Եվ ինչպես նկատեցիք, ես արդեն մեծացել եմ։ Ինչպես բոլոր դեռահասները, ես նույնպես ունեի ինքնահաստատման կարիք։ Չհասկացա, ես ինչ եք անում։ Ես խեղճ երեխու պայուսակը դրել եք ֆուտբոլի գնդակի տեղ տշում եք։ Բկրիստեր, ինձ էլ պաս տվեք, ես էլ տշեմ։ Ես ինչ է, արհամոտներ, լագոտներ։ Ստե լագոտ չկա, գարնիկ ջա, լագոտը դու ես։ Ինչպես նշեցի, ես նույնպես ունեի ինքնահաստատման խնդիր, սակայն ես ինքնահաստատվում էի ինձանից թույլերի վրա, ինչպես եւ իմ այս նոր ընկերները։ Կարճ ասած, ես ընկել էի վատ շրջապատ։ Ասաց քանի պատճառով նենց էի կաները դպրոց առանց պահակելու։ Դե կներ, եսենի նենց ես ասում ոնց որ բրդեցել եմ ավտոյի չա։ Չհասկացա, եթե դուք պատուհանը չկոտրեիք, բնականաբար այդ մարդը չեր ընկնելու ձեր հետևից ու չեր հայտնվի մեքենայի տակ։ Բախտներդ վրելա, որ լուրջ վնասված չի ստացել ու չի կոտրել։ Լսող փորձեր ու բողոքեր էլի։ Բարի ազատ ու աղբերես։ Աբեր, մամդ կթողի գաս մեր այդ քաղաք մի քիչ ֆրֆռալու։ Նա եթե չթողի կարաս չգաս։ Իհարկե իր մաման չի թողնում։ Խայտարակես այկնի, գնում եմ ես։ Տատիկիս մահից հետո հայրս արտագաղթեց ԱՄՆ-ը, ու ես մնացի մայրիկիս խնամակալության տակ։ Պետք է խոստովանեմ, որ տատիկիս կորուստը ինձ համար շատ ծանր հարված էր, ու ինձ միշտ տանջում էր մի հարց. ինչու։ Եվ այդ ինչուների լաբիրինթում խճճվելով, ես կորցրել էի իմ սեփական եսը։ Այն եսը, որը կերտել էր իմ տատիկը։ Այն եսը, որին ճանաչում էիք դուք։ Ես կարծում էի, որ գտնելով նոր ընկերներ, փոխելով իմ շրջապատը, դուրս կգամ այդ խոր անճախտից։ Այնինչ ես հայտնվել էի ճահճում, որից մտադրություն չունեի դուրս գալու։ Ես արդեն չեմ դիմանում, գիշերվա ժամը 3-ն է ու միչև հիմա տղեք տուն չի եկել, հասկանում ես այդ ինչա։ Ճանկս լավ էլի, հիմա տղայա, իսյա տարիքին ժամը 5-6-ին է դուն։ Այդ տենց ես ասել, դրա համար էլ ես որ ոստիկանությունում տղուտ հաշվառել են, ինձ չի հետաքրքրում, Ամերիկայից վերկացարի տղուտ դաստիարակությամբ զբաղվի։ Այդ ցավը տանեմ, հոմոր փող եմ առնում, փողեմ գամտա ի՞նչ անեմ։ Ո՞ւմ է պետք փող աշխատելը, եթե տղեն վատ շրջապատը անկեն։ Վերկաց Ամերիկայից արի, ես իրա չեմ կարողանում կտրել այդ խուլիգաններից։ Ո՞նց, են ապխարքին նորմալ երեխեք են, չի շփվում հետները։ Չէ, այ մար, ոչ մեկի հետ չի շփվում։ Հենա այդ երեխեքը գնում են ճամբար, ասում եմ վերկաց հետները նորմալ գնա ճամբար, ասում եմ չէ, չեմ գնալու, կարող է գիտես ես երեխա եմ։ Ինչ արդեն մի քիչ բոյովացել է, իրան արդեն մեծ մարդ է կարծում։ Վերկաց արի, ես արդեն չեմ դիմանում։ Լավ էլի։ Հենա եկավ, խնդրում եմ հետը նորմալ խոսա, մի հատ կարգին կջղայնանաս։ Էրիկա արի ստեղ, արի հորդ հետ խոսա, քո հետ եմ, արի ստեղ, շուտ արա։ Մերնեմ բոյիտ, ոնց ես, մեծ ես։ Լավ եմ, պապ ջան։ Նայի, որ ասպա լավ եմ, արի կարող խմած ես, հլը հո արա։ Հաստոր է խմած ես։ Հա, խմած եմ, լիմոնադ եմ խմում։ Լսի, դու արդեն չափերդ լրիվ անցել ես, էր քեզ չտենամ, էդ լակոտերեք չպես, լսար։ Իրենք լակոտ չեն։ Լսի, դեպորտ կլնեմ, կկամ կհաստը մտնեմ, վիզտ կոլորեմ, այ մալանետ կա։ Քեզ դրես լրիվ ռեմբոյի տեղը, ուզտ մորոզ վրա է պատում, հա։ Ուրեմ լսի չեմ ասում, մի քանի օրից կետաս ճամբար։ Բայց չեմ ուզում ճամբար գնա։ Հնայի, որ հակաճանում ա,
Պապատ ինչ ասում է դու էդի արա։ Ինչքան էլ իմ սրտով չէ ճամբար գնալը, միևնույն է, հայրիկիս հաջողվեց ինձ ապոզել։ Հենց հիմա հատուտ արև երթևում ես, որ գնալու ես ճամբար։ Լավ էլի պապ։ Ասում երթվի։ Հայրս լավ գիտեր, որ ես կգտնեի ինչ որ պատճառ ճամբար չգնալու համար, բայց նաև քաջ գիտակցում էր, որ ես իմ այս երթումը երբեք չէի դրժի, քանի որ տատիկս եղել է իմ կյանքի ամենալուսավոր կետը։ Տատիս արև կգնամ։ Ինձ միայն մնում էր հավաքել իրերս ու ստիպված ուղևորվել դեպի ճամբար։ Ամառը պարա սարա ու եթե մնանք տանը, անի մաստ ամբողջ օրը խաղալու ենք համակարգիչ, ավելի լավ է հավաքել բոլոր իրերը ավտոբուսով դեպի ճամբար, ողջորը խաղալու ենք հալամուլա, կամ արևի տակ պիտի անիմաստ ծրեգանք, ես գնում եմ դեպի ճամբար, երիք է ղավ դեպոլա, դեպի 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 ճամբար, պիտի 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 գնամ ու մնամ, կանի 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 անգամ, պիտի կրկնեմ, որ հաջորդ տարի էլ պայման կգամ, դեպի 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 միատ վանիլային պաղպաղակ։ Մանչ, դու ինչ ես ուզում։ Ես շոկոլադ, Ստյոպասը։ Ինձ միատ սեղ, վանիլ, շոկոլադ, ձմերուկ մեկ էլ… Մեկ էլ վերջ, բուրջ խալիֆան չենք սար։ Ինչքա պետք է վճարենք։ Միասին 1800 դրամ։ Մի րոպե ես կվճարեմ։ Օյո, դրամապանակս թողել եմ տանը։ Ոնց, դու դրամապանակ էլ ունես, ես գիտեի քոնը կոպեկների քսակա։ Ոչինչ, այս անգամ էլ ես կվճարեմ։ Իդրամով կարող եմ վճարել։ Իհարկե կարող եք, խնդրեմ։ Մանչ, պապայ, իդրամով ես վճարելու։ Չէ, իմ իդրամ ջունիորով։ Փաստորեն մանկական իդրամ էլ կա։ Դու սկի սեփական դրամապանակ չունես, որ մնաց վիրտուալ դրամապանակ։ Ոչինչ, կքաշեմ կունենամ։ Ահետո։ Դե հետո ինչ, գիտեք, պապայի ասացը օրենքի պես բանը, եթե չլսեցի մամաս, զեկուցելու է պապան գա ակտ կնի, հնենց որ պետք է գնամ ճամբար։ Թույն ապեր, մենք էլ գգանք, մնացել են քաղաքում շոգին տժում ենք, գգանք ու է ճամբար ու մեկին կպրնենք իրա վրա կտժենք։ Դե մանժան, իմ գալը մի քիչ հարցական ա, գիտես, պապան Ռուսաստանա, մաման էլ մենակ չի կարա մնա։ Ես քո տոմսը կառնեմ։ Հա, դե նենց է մաման կարա մենակ մնա։ Տղեր, բայց որ մաման իմացավ դուք էլ եք գալիս, հաստատ չի ուղարկի։ Որ չասես, չի իմանա։ Դու ավտոբուսով կգնաս, մենք էլ մեր ավտո։ Հա, մենք մեր ավտոյով կգանք։ Դու գա ավտո։ Դե մենք ավտոյով։ Ախր այդիկին մանը ջան, ձեզ պետք էր ճամբար ուզում եք առնեք։ Այդքան բիզնեսների մեջ ճամբարը ինչ է կանում։ Կարող եմ չառնել։ Չինչ եք ասում, տիկին մանը, ոչ չառնեք, մենք արդեն պայմանավորվել ենք, որ դուք ես ճամբարը առնում եք, զուտ հետաքրքրության համար էի հարցնում, կարողա ես ճամբարը առնեք, տեղը սուպերմարկետ սարքեք։ Չէ, Կարուն ջան, ինչ եք ասում, ճիշտ ասած այս ճամբարը այնքան դրական է ազդել իմ աղջկա վրա, ես ուզում եմ գնել այս ճամբարը, որպեսզի ես էլ իմ ներդրումն ունենամ մնացած բալիկների կյանքում։ Շատ տեղ բան եք մտածել, տիկին մանը ջան, այ կմնաք ճամբարում, ճամբարը կտեսնեք ներսից ու կհամոզվեք, որ ձեր կայացրած որոշումը շատ ճիշտ է։ Ես ընտրել եմ լավագույն մասնագետներին, որոնց շնորհիվ այս ճամբարը շվեյցարական ժամացույցի նման իդեալական աշխատելու է։ Այս ի՞նչ ձայն էր։ Այս կարկտակայանից հաստատ ամպերն են ցրում, համապատասխանությամբ են զբաղվում, ես գնամ տեսնեմ ժողովուրդին։ Ու մնացի։ Դու ո՞ն ես, տիկտո տակո է, շուտ ասա, թե չէ զանեմ թալեմ ասֆալտին։ Ահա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 հ
Սարո ջան, ես ինչ ես անում։ Ես չեմ անում, մկա դու չաս իր օտար մարդ չթողեմ, չեմ թողում։ Բայց ինքը օտար մարդ չի, ինքը մեր ճամբարի ֆիզգեկն է։ Ո՞նա։ Ֆիզկուլտուրայի ղեկավարը։ Ուայ, բա ֆիզկուլտուրի մտումդ։ Անունս Մասիս է։ Մկա որ չաս իր արդեն գլխի ընկե, որ սարի պես թող այսօր առաջան, դա թող ցավը, բա ո՞նց է։ Հատիկին մանը, Մասիսն է մեր ճամբարի ֆիզգեկը, նախկին զինվորականը անցել է երկար մարտական ուղի, սպորտի վարպետ է, երեխաների հետ աշխատելու մեծ փորձ ունի, օրեր առաջ դիմել է մեզ, մենք էլ սիրով ընդունել ենք իրան։ Հետաքրքիր է, ձեր նման զինվորականը ի՞նչ է կորցրել ճամբարում։ Ես սիրում եմ երեխաների հետ աշխատել։ Մասիս ջան, Մանենա մեր ճամբարի ապագա, սեփականատերը, Սարոնա մեր անվտանգության աշխատակից։ Անվտանգության թե վտանգության։ Այս զենքը մի տեղ պահեք, թե չէ իրան վնաս կտա։ Ա չէ, այս զենք չի, այս ուղակի վախացնելու համար է։ Վախեցակ։ Տեսակ, որ ասում եմ վախացնելու համար է։ Սա զոր համար չի, սա ճամբար է։ Այնպես որ այդ զենքը պահեք։ Ես անես պահեմ, Շերլոք Հոլմսը չկարողանա գտնի։ Հալեսի քեզ ինչ եմ ասում, եթե հանկարծ ճամբարից ինձ ահա զանգել են, ասել են, որ դու քեզ նորմալ չես պահում, զանգելու եմ հորդ, ասեմ քեզ ամեն ինչի զրկի, լսում ես։ Սա պարոն ջան, Լսի, քեզ ինչ եմ ասում, այ հատապտուղ։ Հենց հիմա թռնում ես, նստում ես տեղդ, թե չէ ճազմելու եմ սարքեմ ֆրեշ։ Հասկացա՞ր ինձ։ Հոմեցեք! Սա մեր ֆուտբոլի դաշտն է։ Ֆուտբոլի դաշտն է։ Վերևում վոլեյբոլի դաշտն է։ Դուզած են վոլեյբոլի դաշտել ունենք։ Ունենք նաև գեղեցիկ արենա։ Որենա։ Ու նաև սեղանի թենիս։ Բաշոյ կարտերի, հուա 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 հուա։ Լսի։ Հերիկա, սարերի նման արձագանք ես ասացներս։ Քո ֆունկցիան որն է, դու հիմա ինչ պետք է անես։ Կոպեպեի մոտ կույն եմ հսկել, որ ոտոր մարդին ու համապեր էլ մորոտը։ Ու բայն է։ Հանուշ ճան, ազար ներողություն, ուղակի մեր ճամբարում այդ հսկողությունը ստացրել ենք, մի քիչ մեր անվտանգության աշխատակից էլ չճանաչեց քեզ, մտածեց օտար մարդ ես, դրա համար սենց ստացվեց, զուտ է դա պատճառը, տիկին մանը։ Հուսամ այսուհետև ձեր անվտանգության աշխատակից իմ դեմքը լավ կհիշի, եւ այլևս նման դեպք չի կրկնվի, ընկեր Կորյուն։ Քո դեմքն մռանալ կեղի, Անուշի ջան։ Ոխ, սորի սիրուն յոր, սորի մեխոգը բեր։ Սարո։ Չէ, չէ, ի՞նչ մեխոգ։
մի խոցեր։ Ընկեր Կորյուն, ինձ էլ հա կներեք ուշացման համար։ Ճիշտ ասած, իմ ուշացման պատճառը տաքսի վարորդի ամբողջությունն էր։ Ես դրան ասեմ ինձ տար բջնի, նա ինձ տանում է ջերմուկ։ Ես դրա գազիրավնի արա, տոտոշտը դեպպեցի մետ եղավ, գիտես, նստում եմ տոքսի, ասպեմ կշի հոպտեմբերյոն ու ետում հաստում եք նոյեմբերյոն, ոսպեմ ուախպեր մի ամի սովել ենք եք է, դիզատի, ետան գոգտեմբերյոն, մակսիմում ոգոստոսավան, թույն տեղո այդ հանք։ Սարո, Անուշ ջան, շատ ուրախ եմ, որ նորից աշխատելու ենք միասին, ծանոթացի մեր ճամբարի ապագա սեփականատերնա, տիկին Մանեն։ Ընկեր Անուշ, շատ հաճելի է։ Սարոնա, մեր անվտանգության աշխատակիցը, որ իր դեմքը արդեն ցույց տվեց, եւ իհարկե մեր ճամբարի ֆիզգեկը, ընկեր Մասիս։ Դու այսօր այնքան մաքուր ես, Մասիս, գույներդ այնքան ջինջ են նրբերանք, ասես նյութված չես քարու ավազից այլ, ջրաներկով գծված ես բարակ։ Սիլվա Կապուտիկյան, չեմ հավատում, դու գրականություն գիտեք, թե չէ մեր նախկին ֆիզիկը ճիշտ ասած գիտեր, թե Չարենցը փողոցա, չէ՞ ընկեր Կորյուն։ Հիմա Չարենցը փողոցա, դու մս կլաբում չի աշխատում։ Տղեկ, ով կարա բացատրի ես ինչ մոծակա գծել Էրիկին։ Էրիկին ոչ մի մոծակ էլ չի գծել։ Էրիկին գծել է մի հատ մեծ, լկստված ու անդեստիրակ ճանչ։ Տղերք, իսկ ինձ թվում է խլուրդ է գծել, որից Էրիկը ուղղակի կուրացել է։ Դրա համար էլ մեզ չտեսավ։ Էրիկին ոչ մի բան էլ չի գծել։ Ուղղակի իր տատիկի մայից հետո Էրիկը մտել է կյանքի անդերցարան ու ոտքից գլուխ փոխվել է։ Բնավորությունն էլ հոշոր չի, որ ամեն 5 րոպեն մեկ փոխի։ Ես հաստատ գիտեմ, ձեզանից ինչ-որ մեկը Էրիկին նեղացրել է։ Էրիկ, չի ակաժնեց սրած ուրիշի խոսակցությունը լսես։ Ակաժները տված են լսելու համար։ Հա, լսելու, ոչ թե գաղտնա լսելու։ Հա, բայց ով ասես, որ ես գաղտնա լսում եմ։ Ես ուղղակի իմ անձնական կարծիքն եմ հայտնում։ Անձնական կարծիքդ մեջդ պայի, անպայման չի կոմենտներ թողես։ Լավ, ի՞նչ ասեցիր, ով կոմենտս լսում է աստված իրան պահապան։ Էրիկը երկար ժամանակ է զանգերի չի պատասխանում։ Մի անգամ էլ դրսում տեսա ինչ-որ մի հատ լպրծուն երևույթների հետ էր, չտենալու տվեց, ճամփեն փոխեց անցը։ Հա, ինձ էլ է մի անգամ դրսում տեսել, ճամփեն փոխելը։ Հա, պաստորեն բոլորս էլ Էրիկի համար սև կատուներ ենք, մեզ տեսնելուց ճամփեն փոխումը։ Լսի, քեզ ինչ եմ ասում, Սարո։ Խո։ Ես քեզ բերում եմ, որ դու ինձ օգնես։ Բերում ես։ Այս ճամբարը ծախվի։ Ոգնեմ ծախվի։ Դու դնում ես 15 րոպեում 15-ը չպես անում։ Չէ, եղավ, էլ եմ 1 րոպե։ Ես 10 տեղինք, 14։ Դու լսի, քեզ ինչ եմ ասում։ Եթե այդ աղջիկը փոշմանեց ու այս ճամբարը չառավ։ Լավ, լավ, ինչ ես, ջուրը երցրած զրովեցի պես թռե դեմքից, կտես ռադիատորի կրիշկեն կպորթես։ Հա, հենց կրիշկես պորթես, զանգում եմ Գագոնգա քեզ փոխարինի։ Գագոնը որ ինձ փոխարինի։ Ուրեմն տենց, հա, դու իմ խորուրդ տարվան գերնես, Գագոնից փոխարինի։ Եթե ես ուրեմն մեղավոր եմ, բայի ազդեցությունը ողբեր, անկեր խովցի։ Այսպես կուշտ եմ։ Ճիշտ է, կերկող կլնես, ես հելա։ Սիլի մելի հղի հես չեմ ասկանում, դու ամուսին ես թե չինացի ճագարըդ ինչ շատանալիք շատանում, այ աղբեր։ Ես ովքեր են։ Հա, իրանք օգնականեր ես են, խոհանոցում ինձ օգնելու են, կարտոշկայա բան աման լվալ է, էլի տենց։ Ահա։ Հորի ջան, ցավտանեմ քորոցը քո դուրն է գա, բայ մենք խոհանոցում ով օգնելու։ Ինքը։ Չէ ասկացեք Կորյուն, են բլանցիկը կինչ անապարեցիր գնացին, ես բլանցին ինենց ինձ տվել, ինչ հիտեղ ես ինձ դրել, այ աղբեր, ես իսկ չի կարա կոֆը սարքի։ Ով ասեց, հեսա նա ինչ կոֆե եմ սարքում, Լյուդվիկ ձյաձյաջան։ Արա լավ կնեք մի գործ է դիտա։ Լյուդվիկ։
խոհանոցում զբաղվում ենք մենակ խոհարարությամբ։ Դու շատ լավ գիտես, որ այս ճամբարը ես վաճառում եմ, ու եթե հանկարծ քո պատճառով չվաճառվես, ընկնելու ես մեծ պարտքերի ու վարկերի տակ։ Այսինքն, դու ես առնելու այս ճամբարը, Լյուդվիգ ջան։ Ասենք կոֆե կարում ադնի, բա մնացածը։ Լյուդվիգ ջան, հանգիստ եղի, ես խոհարարական կուրսեր եմ անցել։ Լավ էլի, երեք ճամբարականը ինձ ուրիշի գլխից խոհարար ես խաղում։ Ար գույրուն ջան, հասկացի, ցավը տանեմ։ Ինձ կնոջ օկնող ձերքա պետք։ Ախր չեմ կարա ես ուրիշ ձեր։ Կնոջ օկնող ձերքա պետք կլինի։ Ահա խտրեմ ենել ինքը։ Լյուդվիգ, ես աղջիկը իմ հարևանի աղջիկն է, եթե հանկարծ ուրիշ աչքով ես նայել, աչքդ կհանեմ, կդառնաս պիրատ։ Լյուդվիգ, ճանաչում եք իրար։ Չէ, գույրուն ջան, անունս Լյուդվիգ է։ Ֆլորա։ Իդեպ Ֆլորան լինելու է մեր ճաշարանի շեֆ խոհարարը։ Ինչ։ Ճաշարանի վարիչ։ Գույրուն ջան, եթե ինքը շեֆն է, այդ դեպքում ես ով եմ։ Քարտուղարուհի թե շոֆերը։ Ես ինչ ուզում ես եղի, ոնց ուզում ես ձևակերպի, ուզում ես հաշվապա եղի։ Դե գնացեք, համով բանը չսարքեք, որովհետև հեսա երեխեքը գալիս են հաց ուտելու։ Գնացես։ Դու գիտեիր, որ աշխարհը կլոր է։ Ա գիտեի։ Այդ մասին ժամանակին Ջորդանը Բրունոն է ասել։ Ու իրան դրա համար խարույկի վրա վառեցին։ Հիմա ինչ եմ ուզում ասել։ Էկելա, քեզ վառելու ժամանակը։ Ֆլոր, դու չես ասել գույնը ինչ ասել։ Մենք մտքեր եկեք համար հաց սարքենք, ոչ թե դինդուկին կռի։ Մտածում էիր, որ փախնես, քեզ չեմ գտնելու։ Զգացմունքներիս հետ խաղացիր, կյանքս կորտանեցիր։ Քո պատճառով ես հիմա դասվում եմ, տունը մնացածների շարքին։ Ձավը տամ ես քեզ ամենիշտ մածածրեմ, էլի քնը։ Որ բերս ժամանակին ցավել գնացել ես, սիրացի թե փախել ես, որից թողել ես Եգիպտոսի քուչեքը, այդ պիտի բացատրես։ Բրավոտանը, բախտուց հետո ես ուզում եմ ինքը քեզանիշները ոչ ու խնդրեմ, հետո իմացա մամակին ձեման գնում ու լանգից սարկելու նպատակով, էլի, բախենքը հերազնեմ բնակություն հաստատելու, ստիմի այդ աղջկա հանդիպեցի դու գեշուտա, բայց հոգին սիրունը ամուսնացա հետը, իմա միան զավակ ունենք ուտեց երջանիկ ապրում ենք, ինչ ես ուսում։ Երջանիկ, հա, երջանիկ, ես քեզ 8 տարի ման եմ եկել, ու այսօր ճակատագրի բերումով հանդիպել եմ քեզ, բարի գալուստ, դժողք։ Սելեն իմ ասաս լպրծուն երևույթները։ Արման, պապա տասել է, որ պտի մոտը տպող թողնա։ Մի ռոպեն այն պետք է, որ մոտս լինի։ Չէ, 50,000 կա, որ հանկարծ պետք լինի, կզանգեմ կցել ջունյորիս։ Լավ։ Փողը ինչ է ֆանում։ Չամբարը օլ ինկլյուզիվը, այդ փող պետք չի գալու։ Աղբերը դեզ թվում է։ Կարող է մենք ենք, ուզում ենք մի օր տղեկով ճամբարից դուրս գանք, գնանք կաֆե մաֆե նստենք։ Աղբեր բաշխուտ ասեք փող վերցնի։ Ադա դի ունենաս որ վերցնես, քեզ որտեղից փող։ Համել քեշ փողը ինչ ես անում, հաստատ կորցնելու ես, իսկ սենց 100% չես կորցնի։ Դեպի ճամբար։ Աննա Մարիա, ես գիտեմ, որ ծնողների մուտքը խստի վարկելվում է։ Մամատ մեր ճամբարում ի՞նչ գործ ունի։ Ձեր չէ, շուտով մեր ճամբարում։ Այսինքն, հետո կասեմ։ Լավ։ Աննա Մարիա, շարքի մեջ զողիկ չեն ուտում։ Էսի մեր ճամբարն է, ինչ կուզեմ ենել կանեմ։ Նախ սկսենք այդտեղից, որ դեռ մեր ճամբարը չի։ Եվ եթե նույնիսկ մեր ճամբարը լինի, դու իրավունք չունես քեզ այսպես պարես։ Հասկացա՞ր, կամ մի տեղ ատ։
Ողջույն հարգելի ճամբարականներ։ Ուրախ եմ ձեզ ողջունելու Բժնի Ռեզորտ ամառային ճամբարում։ Քանի որ այստեղ մեր նոր ճամբարականներից բացի կան նաև հին ճամբարականներ, ես սիրով ուզում եմ բոլորիդ տեղեկացնել, որ մեր ճամբարում տեղի են ունեցել փոփոխություններ։ Օրինակ ես արդեն կրում եմ ակնոց։ Այդ կատակեր։ Հասկանալով, որ ճամբարի կարգ ու կանոնին լավագույնս տիրապետում են հենց ճամբարականները, մենք որոշեցինք, որ այս տարի մեր ջոկատավարները լինելու են մեր նախկին ճամբարականները։ Եվ այսպես, դիմավոր ենք, Արյուսների ջոկատ, ընկեր Ալիկ։ Արծիվների ջոկատ, ընկեր Մարկ։ Հովազների ջոկատ, ընկեր Սաթիկ։ Հերոսիշ միտինգը։ Դես ջոկատավորները մեր նախկին ճամբարականներն են, դրա համար էլ ոչ մեկի սրտով չի, որ մեզ նախկինները ղեկավար են։ Եվ Բազեների ջոկատ, ընկեր Նարե։ Հիմավոր եք մեր ճամբարի ֆիզգեկ, ընկեր Մասիս։ Ուրեմն այսպես, ես ընկեր Մասիսն եմ, ճամբարի ֆիզգեկը։ Ես չգիտեմ անցած տարիներին ճամբարում ինչ կանոններ ա եղել, բայց այս տարի լինելու ա նոր իմ կանոնները։ Ու եթե ձեզանից որևիցե մեկը չենթարկվեց իմ կանոններին, կհեռացվի ճամբարից։ Հասկացա՞ք։ Հասկացաք, կանոն համար մեկ, ջոկատավարը ձեր անմիջական հրամանատարն է, նրա հրամանները կատարում եք անվերապահորեն։ Շատ համովա, հավանեցի։ Լյուդվիգ ձյաձյա, պաստորեն վլորո քո նախկին կիննա։ Ոյ, շոշ մը նարա, դու որտե ինչ գիտես։ Որ ասեմ գուգլ եմ արել կհավատաս, ձեր խոսակցությունը դրան հետևից պարզ լսվում էր։ Սամոխին ուրեմն ինչ ես անում, բերանը այդ ազգային ժողովի վարրդների պես սվարկում փագում ես, հասկացար, այդ մասին ոչ մեկի ոչ մի խոսք մինչև տենամ ինչ եմ անում։ Վերցնում ենք, իսկ արմարիզ սառնարանել եք հետը տալիս։ Այո, մինչև ճամբարի ավարտը կմնա ձեզ մոտ։ Իսկ սառնարանի հոսանքի փողն էլ եք դուք մուծում։ Ոչ, մենք ընդամենը տրամադրում ենք։ Լավ, Լյուդվիգ։ Այո։ Արի սառնարանը տար։ Ինչ հասկացա, մենք ստեղ խոհարանենք թե ստրուկ։ Լսի ինչ եմ ասում, քանի ֆլորը ստեղ է, մենք ստրուկ ենք, ինքը փարավոն է։ Որ ասես բուրգ պետք է սարքենք, մենք պետք է պպզենք ու այդ բուրգը սարքենք։ Թե չէ որ Ռամզեսին ասեց, է։ Ռամզեսն ո՞վ է։ Ռամզեսը հերն է, պարանես վախենալու մարդա, որ հելավ դեմը հետ անկախ քեզանից տակ էտ բուրգ ես սարկում, արի, արի գինա։ Հա, ինչ եղակ։ Մայ գալիս եղինք։ Գալիս են, կարող եմ մի 8 տարի էլ սպասեմ։ Արա, գարա, գարակ։ Սամուխին նա ինչ ենք անում, ես բարձրանում եմ վերև, ուս ես կզվում ես, ես սարնանես հետ իջացնում եմ մեջքիդ, դու ուի, տանում ես, եղա։ Լուդվիգ, բայց ես չեմ կարա մենակով այդ սարնանանը տանեմ։ Արա ջա այդ տղես թեթև դատարկ սարնանը ոչ չես կարա տանես, արի կզվի ելը։ Իսկ եթե կլինեն ճամբարականներ, ովքեր որ չեն ենթարկվի մեր կանոններին, շատ արագ կհեռացվեն ճամբարից։ Ես ճամբարա թե համակենտրոնացման ճամբար։ Խոսում ես։ Հարգելի ճամբարականներ, ես մոռացա ձեզ ներկայացնել մեր ճամբարի գեղարվեստական ղեկավարին։ Դիմավոր եք, ընկեր Անուշ։
Պատրոնի բեմ ինչ եք։ Ոայ գերքուր եմ, երեխաներ ինձ կարոտել են, չեք տեսնում։ Սիրելի ճամբարականներ, երբ ընկեր Կորյունից առաջարկ ստացա ստանձնելու գեղարվեստական ղեկավարի դերը, ես ակամայից սրտի թրթիրով աճապարեցի ճամբար, զգալու և տեսնելու ձեր մանկական անեղծ և վճիտ հոգիները, որոնք կթոթափեն իմ գաղջ և եղկելի առօրյան, լսելով այն վճիտ և բյուրեղապայծառ ցնծությամբ։ Ընկեր Անուշն ուզում էր ասել, որ ուրախ է ձեզ տեսնելու։ Ես ուզում եմ նաև հիշեցնել, որ ինչպես նախորդ տարիներին, այս տարի նույնպես մեր հաղթող ջոկատի ճամբարականները մեր գործընկեր Mobile Center-ի կողմից կստանան Samsung Galaxy S23 Ultra smartphone-ներ։ Իսկ հիմա ամենակարևորի մասին։ Քանի որ մեր ճամբարը ունենալու է շատ հագեցած ծրագիր, մենք որոշեցինք բոլորի հեռախոսները հավաքել։ Մոտեցեք, հավաքեք։ Ընկեր Ալիկ, կարանք մենք մեր հեռախոսները չտանք գնաց մասիսին ասիս, որ տվել ենք։ Չէ, տենց չի լինի, օրենքը բոլորի համարա։ Օրենքը ստեղծածը խախտելու համար։ Շատ ես խոսում, ընկեր ջան, հեռախոսը տուր։ Հիմա որ չտամ ընկեր մասիսին ասելու, ես… Ստիպված պետք է ասեմ։ Ընկեր մասիս, ստեղ հարցնում են, ֆուտբոլի մրցումներ լինելու են։ Այո, լինելու է։ Այո, լինելու են։ Դուր հեռախոսդ։ Չեմ տալիս։ Ուզում ես ընկեր մասիսին ասեմ։ Ում ուզում ես ասա, չեմ տալիս։ Ընկեր մասիս, ստեղ մարդկա չի ուզում ենթարկվի մեր կանոններին։ Ո՞վ է, առաջ արի։ Ես եմ, հեռախոսս էլ չեմ տալիս, հարցեր կան իմ հետ։ Հարցեր չկան, ճամբարից հեռացված ես։ Դες մեկը չկա, որից կարանա ճամբարից հեռացնի, փողը տվել եմ, միջև վերջել մնալու եմ։ Ըստ պայմանագրի, այն ճամբարականը, ով վատ վարքա ցուցաբերում, արագ հեռացվում է ճամբարից, առանց գումարի վերադարձի։ Յո, իրո՞ք։ Իրո՞ք։ Իտոնեք, ոս ենց խոտ սովի ճոնք է մետակ։ Բարև գագոջ։ Էլի ինդիմադիրներ կան։ Ինչպես նկատեցիք, այս ճամբարը բոլորովին նման չէր մեր նախորդ ճամբարներին։ Ես և իմ նոր ընկերները եկել ենք ճամբար զվարճանալու, մյուս ճամբարականների վրա ինքնաստատվելու, ջոկատավարներին հունիցանելու, հաճույքը վայելելու։ Կարճ ասած, կեղտոտ մտքերով, բայց մենք մի բան հաշվի չենք առել։ Ընկեր Մասիսին։ Ես չէլ գիտակցում, որ անկախ այդ ամենից, այս ճամբարը միևնույն է նման էր լինելու իմ մասնակցած նախորդ ճամբարներին։ Այն նույնպես պետք է մեծ հետք թողեր իմ ճակատագրի վրա։ Դեպի ճամբար